Ներողություն է հեղինակ, գինացինք առաջ։ Հեղինակը մեր… Կկուն երկում էր իր ձակուկների համար։ Երկում էր։ Երկում էր։ Ռուրիկ, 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 Ռուրիկ ջան։ Ես ձակը սատկում եմ։ Ոնց ես, լավ դու ես։ Ուզում եք հիշեք, կամ պապային հիշում եք, երեխեք։ Մեր ընդհանուր պապային, այո, հիշում եք։ Ասեն, որ մեր բունը ճամփիորի բուն էր, հազար կկոյ է մտել էլ, ասեն, որ դուք տարբեր հայրերից եք, քո հայրը ուռոտ էր։ Բայց ասեմ, այդ են տղեն է եղել իմ կյանքում, որ այդ ֆրֆրացել եմ նորմալ, որ այդ ճոգել եմ ինչ բանա կյանքը, հայրդ կծի բեր, ես մի կերպ ունեցանք։ Կարևորը ծիծեռնակ չէր, էլի կկույր։ Իս կապչունի անընդհատ թռած էր տնից։ Այո, մայրը։ Քո հայրը… Այնքը վերցնովի, չէ։ Բացավ ես էլ քո համար։ Լավ, մի քիչ էլ մեծացի, հետո կասեմ, երևի ես տարիքում չջոգես, ով ես դու։ Երկում էր մայրիկ կկուն… Հլը երկում է։ Այս ինչ ասում էր, այդ երկում էր։ Դելի։ Մին էլ ըհը աղվեսն է կավ։ Մայրիկ, աղվեսը, մայրիկ։ Մամ, աղվեսը։ Մայրիկ։ Ես խորհամանք եմ, ես խորհամանք եմ։ Եվ ուզեց կգվի ձակերից մեկին։ Մայրիկ, ես մեծն եմ, ինձի տուր։ Չնայց մյատ ասեն չի համարայք, ես ուրիշ բան հետ խառնեցի։ Սպաս տենակ ինչը, ինչ ես զմնգեր։ Դու դրան։ Հա։ Դու։ Դամ։ Ապուշ։ Իշլավա ես չեմ վերցովիմ։ Հիմա դու, բայց մյուսին, էտի վնասվավ։ Կուզես քո կյանքում առաջին կկուն ես լինեմ։ Երեխեք, հիշեք, ես ինչ որ անում եմ ձեր համար եմ անում։ Մայրիկ, մենք այդպես քուչա չենք կարող իշնել։ Ինչ հա։ Մենք այդպես քուչա չենք կարող իշնել, գոնե տենց ապաշքարը ամի արա։ Ես չեմ ուզում սենց ընտանիք իմ վրա ապրի։ Ես բուսակեր եմ դառնում։ Երեխեք, տեղափոխվանք Թանզատուն։ Աղվեսը սպառնում էր բերել կացինը։ Լավ է, մի արա, խնդրում եմ։ Մի արա, խնդրում եմ։ Եսը գալիս է, արի։ Այդքան ձեզ պահել եմ, մի բան արեք։ Արա, այդ դու բրնիլ էր, այդ ու մեզ կացին չես, արա։ Անասն, ծարետ, այդ ոնց ես շպվում, արա։ Բայց քանի որ կացինը քոր էր… Քոր չէր, ապուշ էր, ես կասեմ։ Ուզածը ինչ է։ Ուզածս ձակն է։ Արի։ Յա… Որն ես ուզում։ Ինքը արդեն փչացած է։ Լավ, հիմա կկու ջան, քանի որ դու աղվես ինձ սենց հեշտ, մի անգամից ես ոնց որ ասես ձակերին փռել ես դեմը, ես կընտրեմ չաղին։ Դու չաղ, արի։ Մամ, մամ… Գնա բալես։ Վախում եմ, վախում։ Երկու տարի է, կծառա ես կգաս։ Օջախ երեխա եմ տալիս քեզ։ Գնա բալես։ Աղվեսը հապ առնում եւ գնում է, լաց էր լինում մայրիկ կկուն։ Լացի դեմ։ Հեղինակ, ես մենակ եմ լացնում։ Բեք վոկալով էլ կարաք լացեք։ Ներս կծի, բալ ես ներս կծի, ծովը։
Ահ, մենք երեզման սիրող ազգ ենք ասում։ Ով ա վրիս մրկերն ուտելու։ Ահ, ինչ լավ է։ Մին էլ ըհը աղվեսը հետ է կապ։ Ահա չփորձանք։ Եվ ուզեց կգտնի երկրորդ ձագին։ Ես ագահ եմ։ Տուր երկրորդը։ Արի հեքիաթը կրճատենք։ Արի հեքիաթը կրճատենք։ Գնացեք։ Ես միջոցին ագրավն անցել կենում այդ կողմերով եւ լսելով կգտնի լացի ձայնը, ասում է. Կուկուկուլիկ, ինչ ես լացում։ Ինչ ա ասել, ասա ինձ խնդրեմ։ Ասես քեզ չլացնեմ, ներս արի տանը մարդիկա։ Ասա ինձ, ինչ ա արել, կուկուկուլիկ։ Դե խաղեր տամ։ Հա, հա։ Ահա։ Միուսնի կուկուկուլիկ։ Սпасի մի քիչ։ Ճիշտ եմ տեսնում։ Հա, լավ։ Ուզվիր մի կուկուկուրիկ։ Բախտ, որը վրացի է։ Չէ, Լորենցի է։ Ագրավը Սաթումանյանն է։ Ագրավը լսեց հեղինակին եւ ասաց նա, ինչ որ հեղինակը հիմա կասի։ Ուի մաչկին անխել կկու, ինչպես իզուր խապվել ես դու, սուտ խոսքերից չար աղվեսի, ոնց թե սարը իմն է կասի, ով է տվել այն լրտին սար, սարն ամենքիս է հավասար, ով կթողնի վեր կենանա, ամբողջ սարին գա տիրանա, անունը տա սրած կանցնի, սրան նրան սուտ, ասա։ Կներեք, բայց ոչ մեկը ստե տեքստով չեր ասում, իմպրովիզացիա էր։ Այդ ամեն ինչը ինքներ ասում։ Միանշանակ։ Աղվես! Արիսը մի թրի։ Աղվես! Աղվեսը կրկին եկավ։ Ահա։ Կացինի հետ։ Տում այս։ Արեք, լսիք ես ուրոտ ինչ ասեց ինձ։ Հա? Դե կրկնի, տղա ես Աղվեսի մոտ կրկնի։ Ափրծփր խոսում ես, ծառնե վկա է, մի բան ասա։ Վկա չէ, ներկա։ Ներկա էր, հա։ Ասա։ Ծառը ամենքինս է, սարը ամենքինս, քո տապորն էլ քյորը, տալչյուրել չկա որ սրես։ Հա? Տապուրը քյորը տաչիլու էլ չկա որ սրի։ Էսի ձակ, հա, հաստատ։ Բայց քանի որ մեր աղվեսը բարեխիղճ էր, նա հետ բերեց կկվի ձակերին։ Եվ ինձ թվում է ծառի լավ երկի ներքո մեր հեքիաթը այսպես լավ նոտայի վրա էլ թող ավարտվի եւ իմպրովիզը համարվենք հաջողված։ You fall in ski Barin hachtets chari Barin Gakun hachtets zakeri he Es ich apush personage in inzan tre De yeke kenel yer ken kirar het vor barin mis hachti ais kanku Yer kirar man shansa Գնաց Արման, դդն կգն ծծտ։ Այսօր այստեղ բոլորս մենք միասին ապրեցինք ուրախ վայրկյաններ միասին եւ այն կլինի Ավարտվեց հեքիաթը։ Հեքիաթը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Լևոն։ Ու ես քեզ խնդրեմ, որ դու մեկ վարկան մնաս բեմում։ Լևոնին ճանապարհենք։ Շնորհակալություն ծափարությունների ներքո։ Բրավո, Լևոն Արիստո։